Փետրվարի 8-ի երեկոյան ոստիկանության բարեկապահակետային ծառայության գնդի ծառայողները Կալշոյան Միկոյան փողոցների խաչմերուկում նկատել էին մի քաղաքացու, որը կծկված նստել էր մայթեզրին։ Քաղաքացին այրան մեջ շաղաղված էր։ Շտապօգնության բրիգադը երիտասարդին Սուր Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն էր տեղափոխել, որտեղից էլ ընդունված կարգի համաձայն ոստիկանության նորնորոգի բաժին ահազանգեցին, որ թիկունքի և ձախ կողի ծակած կտրած վերքերով իրենց մոտ է տեղափոխվել 35-ից 40 տարեկան ինքնությունը չպարզված տղամարդ։ Փետրվարի 9-ի առավոտյան քաղաքացին գիտակցության չկալով հիվանդանոցում մահացել էր։ Անցագործությունն ընդամենը ժամեր առաջ էր եղել, և եթե ոչ ականատես, ապա դեպքի վայրում որևէ հանցանշան կամ առարկա պետք է լիներ, որը կարող էր օգնել ոստիկաներին։ Այդպիսի առարկա իսկապես կար, և անցագործության բացահայտման բանալին էր դառնալու։ Դեպքի վայրի զնության ժամանակ հայտնաբերվեց դուժողի բջային հեռախոսը։ Օպերատիվ քնչական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ մարմնական վնասվածք ստացողը հանդիսանում է Սարի Թաղի բնակիչ Վարդան Մանուկյանը։ Իսկ վերջին բաժանորդը, ում հետ որ Վարդան Մանուկյանը կապ էր հաստատել, հանդիսանում էր Գալշյան 8-1 շենքի բնակիչ Գևորգ Ստեփանյանը։ Վարդանին Գալշյան, Միկոյան խաչմերուկ գիծ էին հիվանդանոց տեղափոխել, և առաջինը, որ ոստիկանների ուշադրությունը գրավեց, Գևորգի հասցեն էր Գալշյան 8-1։ Ոստիկաններն անապաղ նշված հասցե մեկնեցին։ Գևորգը տանը մենակ չէր, նրա հետ էր նաև ընկերը Աքսել Ներսիսյանը։ Վերջիներս բերման ենթարկվեցին ոստիկանության նորնորքի բաժին, որտեղ էլ հարցակնության ընթացքում Աքսել Ներսիսյանը խոստովանեց, որ ինքն է դանակով մարմնական վնասվածքներ հասցրել Վարդան Մանուկյանին։ Գևորգը Վարդանին երկար տարիներ ճանաչում էր, ընկերներ էին։ Այդ օրը Վարդանը զանգել էր նրան, ճշտել էր, տանն է թե ոչ, և առանց զգուշացնելու հյուր եկել։ Եկել ենք տուն, տեսել ենք ինքը նստած նորից մեր տան մեջ, ես ասել եմ, արա, խի ես եկել դու, ու թևից քաշել եմ, որ հանեմ դուս։ Աքսելն էլ անկոչ հյուրին որոշել էր կարգի հրավիրել։ Կռիվ եղավ է ձև, հասել էր վրես, ես էլ մատասի դանակով խփեմ, որ հելնի փախնի, տենց։ Աքսելը վերադարձել էր ընկերոջ տուն, պատմել, թե ինչպես ավարտվեց իրենց վեճը։ Գևորգը նրա ձեռքից վերցրել էր դանակը, պատուանից նետել ու չէր թողել դուրս գա տնից։ Քնչական փորձարարության ժամանակ Գևորգը մատնացույց արեց, թե որտեղ է գցել դանակը, իսկ Աքսելը խոստովանեց, որ հենց այդ դանակով է Վարդան Մանուկյանին մարմնական վնասվածքներ հասցրել։ Աքսել Ներսիսյանը կալանավորված է, քննությունը շարունակվում է։